Մտածում էի փարիսեցիների մասին։ Մտածում էի, որ փարիսեցիները իրանք տենց էլ Հիսուսին չէին ճանաչում։ Տեր ասում է քննեք գրքերը, իրանք իմ մասին են ասում, չէ՞։ Այսինքն ամբողջ հին ուխտը, որտեղ այն ժամանակ, երբ որ Տեր ասում էր քննեք գրքերը, խոսքը գնում էր հին ուխտի մասին։ Խոսքը գնում էր հնգամածյանի մասին, Տորայի մասին, խոսքը գնում էր մարգարեների մասին, խոսքը գնում էր պոետիկ գրքերի մասին, խոսքը գնում էր պատմական գրքերի մասին, թագավորացների, մնացորդացների, ու Հիսուս ասում է, քննեք գրքերը, որոնցով կարծում եք, որ կյանք ունեք, ու տեսեք, որ իրանք իմ մասին են խոսում, գրքերը իմ մասին են խոսում։ Հիմա, այսինքն գրքերը ցույց են տալիս Հիսուսին։ Եթե դու քննում ես հին ուխտը, նայում ես հին ուխտը ու չես տեսնում Հիսուսին, Փարիսեցու հոտ է գալիս, որովհետև փարիսեցիները նայում էին հին ուխտին ու չէին տեսնում Հիսուսին։ Երկրորդ բանը, փարիսեցիները միշտ Հիսուսի հետ էին, բայց չէին բժշկում, իրենց կյանքում հրաշք չէր լինում։ Այսինքն, առաջինը փարիսեցիները նայում էին հին ուխտին, տեսնում էին օրենք, այնտեղ Հիսուսին չէին տեսնում։ Երկրորդ բանը, ինչը որ փարիսեցուն փարիսեցի է անում, իրանք միշտ Հիսուսի մոտ էին, բայց չէին բժշկում։ Ինչի՞, որտեղ իրանք լսում էին Հիսուսի խոսքերը, լսում էին ավետարանը ոչ թե ընդունելու համար, այլ դատապարտելու համար։ Ամեն, այլ որպես ինչ-որ բան ունենա խոսելու, մեղադրեն։ Երրորդը, փարիսեցիները չէին ճանաչում Հիսուսին։ Իրանք Հիսուսի հետ էին, բայց իրանք Հիսուսին չէին ճանաչում։ Սա հին ուխտի խորհուրդն է։ Այն մարդիկ, ովքեր նոր ուխտում ունեն հին ուխտյան մտածելակերպ, իրանք Հիսուսին չեն ճանաչում։ Ու այն կարգի չեն ճանաչում Հիսուսին, սիրելիներս, որ այդքան ամեն օր իր հետ լինելով, իրանց պետք էր, որ Գեցեման ու պարտեզում Հուդան իրանց ցույց տա Հիսուսին, որ իրանք տեսնեն։ Հասկանում եք։ Դեմ չեն ճանաչում Հիսուսին։ Դրա համար ես հավատում եմ, որ մենք պիտի անենք լրիվ հակառակը, նայենք հին ուխտին, տեսնենք Հիսուսին, որտև երբ որ հին ուխտից օրենքը հանում ես, տակը ինչ է մնում, Հիսուսն է մնում։ Իրականում օրենքն էլ է Հիսուսը, որտև երբ որ նայում ես, դու օրենքը գեղեցիկ ինքը ցույց է տալիս, զոհը գեղեցիկ ինքը ցույց է տալիս, արժուն ընդհավել է գեղեցիկ ինքը ցույց է տալիս Հիսուսին, երբ որ լսում ես խոսքը, դու չես լսում որպիսի հա այստեղին չէր, ընդեղին չէր, չէ, դու լսում ես որպիսի ընդունես, դու լսում ես, ընդունում ես, օրհնվում ես, ու երրորդը, մեզանից ամեն մեկը պիտի ճանաչի Հիսուսին։ Ասում է, եւ կարիք չի լինի, որ ինչ որ մեկը իրանց ասի, այլ նրանցից ամեն մեկը կճանաչի ինձ։ Սա նոր ուխտն է, ամեն, ու կարիք չի լինի, որ Մովսեսի պես ասեն, դու գնա, լսի, արի մեզ ասա, չէ, բոլորը կճանաչեն։ Ու ես հավատում եմ, որ Հայաստանի եկեղեցին գնում աստեղ, որպեսզի ամեն մեկը ճանաչի Հիսուսին, որպեսզի խոսքը բացվի, որպեսզի շնորհքի խոսքը, արդարության խոսքը բացվի ամեն մեկի համար, ամեն, ոչ թե դատապարտության խոսքը, նորից ու նորից դատապարտություն, մեղադրանք, ու մարդիկ մնան հոգևոր լիլիպուտներ, են Զաքեոսի պես։ Այսինքն, ինչ էր Զաքեոսի մոտ, ինքը կարիք ուներ բարձրանալ ծառի վրա, որ տեսնի Հիսուսին, հա, այսինքն ինքը այնքան հասակով փոքր էր, հոգևոր, որ ինքը չէր տեսնում Հիսուսին, կարիք ուներ բարձրանալ ծառի վրա, որ տեսնի Հիսուսին, բայց Աստված մեզ չի կանչել հոգևոր լիլիպուտներ լինելու, այլ գիգանտներ, այլ առյուծներ հոգևոր աշխարհում։ Ես երեկ Սեմին մռնչալ եմ սովորացրել, ասել եմ, հենց մի հատ դժվար բան լինի, կմռնչաս, կասես, ես առյուծ եմ ու ես թագավոր եմ, ու երեք սաղորը մռնչում է, հալելույա, պիտի մեր երեխեքը փոքր ժամանակվանից սովորեն մռնչան, հանգարց մեկը տանա ասի, ես ինչ տեղս ցավմա, հերվի զերը տնգած գալիս է,
Հիսուս Քրիստոսի անունով ամեն ցավ անց ինքը այդ գիտի։ Մեկ էլ մեկ-մեկ գիտի Հիսուսն ու Քրիստոսը տարբեր են։ Հիսուսի անունով Քրիստոս բուժի, բայց կարևորը գիտեք որն է, իր հավատքը, որ անցնում է, որ անցնում է։ Հալելույա, այնպես որ երբ որ երեխան 2 տարեկանից Հիսուս Քրիստոսի անունով ասում է ցավ անցի, ինչ ասես, մարդիկ 50 տարեկանում ասում են Աստված ցավ է տալիս։ Լավ, նաև սիրելիներս, մենք ինչպես պիտի ունենանք հաղոտքի կյանք, այնպես էլ պիտի ունենանք խոսքի կյանք, այսինքն հիմքը մեր կյանքում պիտի լինի մի ոտքը հաղոտքը, մի ոտքը խոսքը, ամեն, ու գիտեք, ես ուրիշ ձև չգիտեմ, ես չեմ տեսել ուրիշ ձև ինչ որ Աստծո ծառայողի մոտ, չկա ուրիշ ձև, ձևը է սա, խոսքը ու աղոթքը, ձևը է սա, ուղղակի կենտրոնանում եք խոսքի վրա ու աղոթքի վրա, որոշում եք կայացնում օրական մի ժամ աղոթել ու որոշում եք կայացնում ուսումնասիրել խոսքը գոնե մի ժամ, հա, ու հարց այն չի, որ դու քո կյանքում 6 անգամ այդ որոշումը կայացրել ես, հարց այն է քանի օր է այդ տևել, հարց այն է քանի օր է դա տևել, երբ որ դա տևում է ստաբիլ, դու տեսնում ես փոփոխություն, մի ամիս, 2 ամիս, 3 ամիս ու դու քո կյանքի վրա ահռելի փոփոխություն ես տեսնելու, որովհետև այն խոսքը, որը որ դու կարդում ես, այս խոսքը լեզուներով աղոթքի ընթացքում, որ հետո գնում ես աղոթելու, կամ առաջ աղոթում ես, հետո ես կարդում, դա իական չի, կամ մեջտեղն ես կարդում, դա իական չի, երբ որ տեսել եք մեր աղոթքների ընթացքում, մենք խառն ենք անում, ոնց որ Սուրբ Հոգին առաջնորդում է, ոնց որ այդ ժամանակ սենց գալիս է, հենց տենց էլ անում, որտեղ էական չի, առաջ խոսքը, թե աղոթքը, թե մեջտեղը, թե ոչ մի բան էական չի, երբ որ դու կարդում ես խոսքը, հետո աղոթքը սիրելիս, ինչ որ բան է փոխվում, այդ աղոթքը, երբ որ դու աղոթում ես, ինքը խոսքը կենթանացնում է, դրա համար քեզ պետք է խոսք ու աղոթք, իսկ եթե դու գիտես այս ճշմարտությունը ու չես անում, սա քո կյանքը չի փոխելու, սա քո կյանքը չի փոխելու, այսինքն իմացած ճշմարտությունը, գիտեք, սենց բանը, սենց մեջից սա էսի գալիս, որ հիմա ես սենց մի հատ ֆեյք պահ կա, սենց կեղծ, որ դե ես էսի գիտեմ, դա շատ քիչ է, որ դու էդի գիտես, բայց դու դա չես կիրառում քո կյանքում, հիմա ինչ եմ ես ուզում, սիրելիներս, որպեսզի ցանկացած մեկը, ով ուզում է աճի, հիմա սենց ա լսում, թե սենց ա լսում, էական չի, կիրառեք սա, այն ինչ որ լսում եք, կիրառեք, կատարեք խոսքը, ապրեք խոսքը, ամեն, ու սա բերելու է փոփոխություն ձեր կյանքում, ուղղակի ունեցեք ժամանակ, աղոթքը կանցնի ձեր գործերով, կզբաղվեք, երեկոյան վերցրեք, ցերեկոյան վերցրեք, ոնց ուզում եք վերցրեք, բայց բացեք խոսքը, թեկուզ նույն տեղերը, թեկուզ ուրիշ տեղ, կարդացեք ու սկսեք աղոթել լեզուներով, կարդացեք ու սկսեք աղոթել լեզուներով, եւ սա է բերելու փոփոխություն, սա է խոսքը հայտնություն դարձնելու, ամեն, ուրիշ ոչ մի բան, ոչ քո սովորած ինստիտուտներն են խոսքը հայտնություն դարձնելու, ոչ քո ճկուն միտքն է խոսքը, այդ ճկուն միտքը, հակառակը, փակելույա, որպեսզի խոսքի վրա հայտնություն կա, այլ հոգին, հոգուց բխած աղոթքը, մենք մի փոքր բան չենք անում աննշան, մենք հիմքն ենք անում, սա է հիմքը քրիստոնեության, աղոթք ու խոսք, ուրիշ հիմք չկա, ուրիշ բան չկա, ու սրա հետևանքով է, որ քարոզները չեն դառնում փիլիսոփայություն, սրա հետևանքով է, որ քարոզները չեն դառնում սոցիալական ինչ-որ բաներ, հա, ինչ-որ սենց, նայեք, մենք Հիսուս ենք քարոզում, մենք չենք քարոզում բարոյականություն, սոցիալականություն, փիլիսոփայություն, ընկերություն, եկեք խոսանք հավատարմության մասին, եկեք խոսանք սիրո մասին, եկեք խոսանք ընկերության մասին, եկեք խոսանք մխիթարության մասին, եկեք խոսանք քաջության մասին, համարձակության մասին, մենք Հիսուս ենք քարոզում, սիրելիներս, մեր բոլոր քարոզները Հիսուսի մասին է, հենց Հիսուսին հանեցի, սկսեցիր ընկերության մասին խոսալ, դա դարավ շնչավոր խոսք, իսկ հիմքը սա է, սա, խոսքը ու աղոթքը, խոսքը ու աղոթքը, ամեն, դրա համար մնանք խոսքի մեջ, մնանք աղոթքի մեջ, ու մեր խոսքն էլ մնա Հիսուսի մեջ, հալելույա, հիմա մեր մասնա, ամեն բան Տեր արել է, ամեն բան մեզ տվել է գործիքներ, հա, մեզ տվել է ընթացք, մեզ տվել է թե
թևեր, մեզ տվելա բերան, մեզ տվելա ոտքեր, ասելա քայլեք։ Սա է ճանապարհը։ Խոսք ու աղոթք։ Կյանքիդ կենտրոնում խոսքն է, խոսքը չես անում կենտրոնից, շնորհքը ամեն ինչ մատակարարել է, հավատքը մատակարարածը վերցնում է, ուզում ես աճեսա, մնա խոսքի մեջ, մնա աղոթքի մեջ։ Ուզում ես, ոնց որ ցանկացած իրավիճակում ճիշտ հասկանաս ամեն բան, հա, մնա իմ սիրո մեջ, մնա իմ սիրո մեջ, ցանկացած իրավիճակի մեջ կացեք իմ սիրո մեջ։ Եթե դու իր սիրո մեջ ես, դու չես ասում, «Էս Աստված տվեց, որ փորձի», չէ՞։ Դու հասկանում ես, Աստված ինձ սիրում է, այս ինչ էր, քննություն, դավայ, անցանք։ Իսկ եթե դու իր սիրո մեջ չես, ոչ թե մնացեք իմ սիրո մեջ, մնացեք ինձ սիրելով, այլ մնացեք իմ սիրո մեջ, մնացեք այն համոզման, որ ես ձեզ սիրում եմ կյանքում ցանկացած իրավիճակում, ամեն։ Լավ, անցնենք խոսքին։ Կողոսացիս երկրորդ գլուխ, այսօր ուսումնասիրում ենք Կողոսացիս երկրորդ գլուխը։ Առաջին խոսքից տեսնենք ուր կհասնենք, լավ։ Կողոսացիս 2:1. Կամենում եմ, որ դուք գիտենաք, թե ինչպիսի պայքար եմ մղում ձեր և լավոդիկացիների համար, նաև բոլոր նրանց համար, ովքեր ինձ անձամբ չեն տեսել, որպիսի նրանց սրտերը մխիթարվեն սիրով, միմյանց միանալով և ամենայն ճոխությամբ հասնեն կատարյալ իմաստության, այսինքն Աստծո և Հոր և Քրիստոսի խորհուրդը ճանաչելուն, որպիսի նրանց սրտերը մխիթարվեն սիրով, միմյանց միանալով։ Սերը բերում է միաբանություն, կա սիրո միաբանություն, ամեն։ Հոր և Քրիստոսի խորհուրդը ճանաչելուն, որի մեջ են թաքնված Քրիստոսի մասին է խոսքը հիմա, որի մեջ են թաքնված իմաստության և գիտության բոլոր գանձերը, այսինքն քեզ իմաստություն է պետք Քրիստոսի մեջ, ամեն, քեզ խորհուրդ է պետք Քրիստոսի մեջ, քեզ գիտություն է պետք, սա Քրիստոսի մեջ է, իսկ Քրիստոսը խոսքն է, այսինքն իր մեջ է, Քրիստոսի մեջ, խոսքի մեջ։ Այս ասում եմ, որպիսի ոչ ոք ձեզ հրապուրիչ խոսքերով չէ մոլորեցնի։ Այստեղ ուզում եմ կանգնենք 4 խոսքի վրա։ Նայեք, կան հրապուրիչ խոսքեր, հետո կարդանք, տեսնենք Պողոսը ինչ ասում, որոնք որ մոլորեցնում են, ասում է Քրիստոսի մեջ է թաքնված բոլոր իմաստության ու գիտության գանձերը, սա Քրիստոսի մեջ են։ Հետո ասում է, սա ասում եմ, որ ոչ ոք ձեզ հրապուրիչ խոսքերով չէ մոլորեցնի։ Այսինքն չասի, որ կա ինչ-որ բան, որը որ Քրիստոսի մեջ չի։ Սա է հրապուրիչ խոսքը, որ լսի, արի գնանք էս ինչ տեղը, բարգավաճումը ստեղ է, բիզնեսի մեջ է բարգավաճումը, աշխատանքի մեջ է քո օրհնությունը, քո բժշկությունը հիվանդանոցի մեջ է, բժիշկների ձեռքում է, հասկանում եք, ասում ասա են հրապուրիչ խոսքերը, բայց ես ասում եմ, որ այդ բոլորը Քրիստոսի մեջ է, Քրիստոսի մեջ է, ու թույլ չտակ, որ ինչ-որ մեկը ձեզ հրապուրելով տանի, նույնիսկ եկեղեցու մեջ չի, Քրիստոսի մեջ է, դու գիտեք փրկությունը եկեղեցու մեջ է, եկեղեցին փրկության տապանն է, Քրիստոսի մեջ է փրկությունը, սրանք հրապուրիչ խոսքեր են, որոնք տարիներ շարունակ այդ սուտը մեզ ոնց որ սենց, երբ որ դու երկար ժամանակ սուտ ես լսում, դու ինքդ հավատում ես դրան, Քրիստոսի մեջ է, իմաստությունը Քրիստոսի մեջ է, գիտությունը Քրիստոսի մեջ է, բժշկությունը Քրիստոսի մեջ է, օրհնությունը, չկա ինչ-որ բան, որ Քրիստոսի մեջ չի, սերը, ամեն ինչը, ինչի կարիքը դու ունես, Քրիստոսի մեջ է, ու մնացածը, ցանկացած մեկը, ով քեզ ասի, որ չէ, Քրիստոսի մեջ չի, արի գնանք, հլը տես, Քրիստոսից դուրս սենց բան կա, տես աշխատանքը ինչ լավ է, տես էս ինչ լավ է, այն ինչ լավ, էս ամեն ինչը, ինչ թվարկում եմ, լավ է, բայց դրանց մեջ չի, օրհնությունը աշխատելու մեջ է, եթե չաշխատեմ Աստված ինձ, ոնց կօրհնի, ասում եմ, ու վսյո, հա,
Բա Քրիստոսի մեջ, չի՞, չէ՞ աշխատանքի մեջ է։ Չէ, Քրիստոսի մեջ է։ Բա եթե Քրիստոսը քեզ կյանք չտդու, չկաշխատես։ Այս ասում եմ նորից, որի մեջ են թաքնված իմաստության և գիտության բոլոր գանձերը։ Բայց նայեք, որի մեջ բացահայտ չեն, որի մեջ թաքնված են։ Իսկ թաքնվածը դու պիտի գտնես, պրպտես, գտնես։ Չէ, տենց է, թե չէ։ Ու ինչի համար է մեր այս խոսքի ուսուցումն ու աղոթքը։ Ինչի համար է լեզուներով աղոթքը։ Որպեսզի դու գտնես, որպեսզի դու իջնես, գտնես այդ գանձերը, ամեն, երբ որ դու կարդում ես խոսքը, լեզուներով աղոթում ես, այդ գանձերը բացվում են իմաստության ու գիտության։ Քանի որ թեև այս ասում եմ, որպեսզի ոչ ոք ձեզ հրապուրիչ խոսքերով չմոլորեցնի, այսինքն մյուս մասը, եթե Քրիստոսի մեջ չի, սա հրապուրիչ խոսք է։ Քանի որ թեև մարմնով բացակայեմ, բայց հոգով ձեզ հետ եմ, տեսնելով ձեր ընթացքը և Քրիստոսի հանդեպ ձեր հավատքի հաստատությունը և ուրախանալով։ Նայեք, մենք երբեմն սենց կարծում ենք, ասում ենք դեսի թևավոր խոսքա, ասում ենք, քանի որ մարմնով հեռու եմ, բայց հոգով ձեզ հետ եմ, այդ ինչ ասում Պողոս Առաքյալը, էլի երկու տեղ էլ կա, որ էլի տենց ասում, ի նկատի ունի, ես մարմնով հեռու եմ, բայց գալիս եմ հոգով ձեր հավաքույթին, գնում եմ, նայում եմ, գնում եմ, որտեվ մենք սենց ենք մտածում, դե մարմնով իրանց հետ չէր, բայց հոգով, ես հոգով ձեր հետ եմ, ի՞նչ է այդ, ի՞նչ է այդ։ Հետո, որ շարունակեն կողոնթացիները, նաև ընդեղ կտեսնենք, որ մարդը, եթե պետք է եղել, գնացել է այդ հավաքույթին, նայել է ինչ է կատարում, եկել է։ Դա գիտեք ոնց է կատարում, դա ոչ թե մեդիտացիա է, որ դու անում ես, դա Աստու գահի առաջից է լինում, երբ որ դու աղոթում ես ու Տերը ինչ-որ բան է քեզ բացում, ոնց որ դու ընդեղ լինես, սա մարգարյական ակտա, տեսիլք ասա, ոնց որ դու ընդեղ լինես, դու տեսնում ես, շատ անգամ ուղակի աղոթքի մեջ լեզուներով դա անձնական իմ կյանքում ա լինում, մեկ էլ Աստված մի բան ա բացում, ոնց որ ես ընդեղ լինեմ տան, այդ տանը, որտեղ ամուսիններով նստած քննարկում են եկեղեցու խնդիրներ ու իրանց երեխեքը լսում են, որտեղ որ վտանգ կա, մի քանի ընտանիք եմ տենց տեսել, մեկ էլ տեսնում ես, այս երեխեքը չեն գալիս էլ ծառայության, գիտեք ինչի, որտեղ իրանց մոտ քննարկում է եկեղեցու խնդիրները, չկա եկեղեցի, որ խնդիր չունի, բայց երբ որ դու եկեղեցու խնդիրները քննարկում ես քո երեխեքի մոտ, դու քո երեխեքին սպանում ես, մեկ էլ տեսնում ես, իրանք չեն ուզում գան, ինչի, որտեղ աշխարհն է քննարկում եկեղեցու խնդիրները, դու էլ տանն ես քննարկում եկեղեցու խնդիրները, ու իրանք ոչինչ չեն ունենում, մնալու, պահելու բան չի մնում, դրա համար, երբ որ մենք խոսում ենք ինչ-որ հարց եկեղեցուց, կամ ինչ-որ հարց են քննարկում, կամ ինչ-որ խնդիր, երբեք, երբեք մենք մեր երեխեքի մոտ դա չենք անում, ու եթե իրանք տեղ են լինում ու թեման բացվում է, մենք իրանց արագ հրավիրում ենք իրանց սենյակ, որպեսզի մենք խոսենք, սա կարևոր է սիրելիներս, որտեվ այդ խնդիրը կլուծվի, այդ խնդիրը կանցնի, դու կհասկանաս, որ այդ խնդիրը անցավ, բայց երեխու գիտակցության մեջ կմնա, որ եկեղեցին խնդիր ունի, ինքը չի տեսնի, որ դա անցավ, ինքը միշտ կմնա տրամադրված, ինքը չի ուզի գա եկեղեցի, այնպես որ լինում է, երբ որ դու աղոթքի մեջ ես, գահի առաջ ես, մեկ էլ հոպ հոգով ինչ-որ բան ես տեսնում, մեկ էլ հոպ հոգով ինչ-որ բան ես տեսնում, ամեն, գնանք առաջ, 6-րդ խոսք, ուրեմն ինչպես ընդունեցի Քրիստոս Հիսուսին Տիրոջը, նրանով էլ ընթացեք, ինչպես ընդունեցիք Քրիստոս Հիսուսին Տիրոջը, նրանով էլ ընթացեք, ինչպես մենք ընդունեցինք, շնորհքով, շնորհքով, ինչպես մենք ընդունեցինք, հավատքով, հիմա ասում են նրանով էլ ընթացեք, շնորհքով, չէ մենք փրկվեցինք, ոչ թե գործերով, շնորհքը չէ բերեց, որ մենք ընդունենք, մենք հավատքով վերցրեցինք, չէ, ասում է ինչպես ընդունեցիք, նրանով էլ գնացեք, այսինքն ինչ ձևով ընդունեցիք, այդ ձևով էլ շարունակեք, մենք գործերով չընդունեցինք Քրիստոսին,
դրա համար չպիտի լինի հիմքը գործերը, հասկանում եք, մենք գործերով չընդունեցինք Քրիստոսին, մենք շնորհքով ընդունեցինք Քրիստոսին, ասումա նորից, ուրեմն ինչպես ընդունեցիք Քրիստոսին, Քրիստոս Հիսուսին, տիրոջը նրանով էլ ընթացեք, ինչպես ընդունեցիք, այդպես ընթացեք, ինչպես մենք գործերով չընդունեցինք, մենք ջանք չարեց ջանքով չընդունեցինք սիրելիներս, մենք պարապելով չընդունեցինք, մենք լացելով ողորմություն խնդրելով չընդունեցինք, չոքեչոք աստիճանները բարձրանալով ինչ որ մեկի ձեռքը կամ մոմ համբուրելով կամ մոմ վառելով չընդունեցինք, մենք շնորհքով ընդունեցինք, հավատքով ընդունեցինք, հիմա ասում եմ ո՞նց ընդունեցիք, այտենց էլ քայլեք. Շատերը ասում են ընդունեցիր շնորհքով, հա, հիմի գործերով պիտի քայլես. Այն ժամանակ էր շնորհքը, հիմա էլ շնորհքը չի, շնորհքը փրկեց վերջ, շնորհքը վերջացավ, հիմա արդեն ջանք ես անում, որ քո փրկությունը պահես. Աստծո խոսքը ասում է, ինչպես ընդունեցի Քրիստոս Հիսուսին Տիրոջը, այնպես էլ ընդունեցեք կամ նրանով էլ ընդունեցեք. Այսինքն ճանապարհը նույնն է. Գործերը այսպես թե այնպես փոխվելու են, որովհետև դու հասկանալու ես, որ քո էությունը փոխվեց, բայց գործերը չեն լինելու կենտրոնում, քանի որ գործերը իրանք արդյունք են, ու շարունակում է, բացատրում է, արմատավորված և նրանով շինված, հավատքի մեջ հաստատված, ինչպես որ սովորեցիք և դրա մեջ աճեք գոհություն հայտնելով, արմատավորված և նրանով շինված, նայեք, մեզ պետքա մենք խորը արմատներ կցենք, մեզ պետքա արմատավորված լինել ու շինվել, կառուցվել, լեզուներով աղոթողը իր անձն է շինում, հա, խոսքը ուսումնասիրողը իր արմատները կցում խոսքի մեջ, ամեն, հիմա ի՞նչ է մեզ պետք, մեզ պետք է արմատավորվել, մեզ պետք է շինվել, որը որ հենց հիմա կատարվում է, բայց շատ կարևոր է սիրելիներս, որ դուք ամեն մեկը նեք, սա նմանա դպրոցի, ու դպրոցում երբ որ աշակերտը գնում է դպրոց, իրան տանը ինչ-որ բան մնում է անելու, հասկանում եք, չէ, այսինքն այն ինչ որ դպրոցում կա, դա բավական չի, ինքը տանը ինչ որ բան պիտի անի, հիմա երբ որ մենք ամեն առավոտ ունենք ժամանակ աղոթքի, սա դասն է, հետո դասերը սովորելու ժամանակը գալիս, երբ որ դու ինքդ վերցնես ժամանակ, երբ որ աղոթելու համար, երբ որ դու ինքդ վերցնես ժամանակ խոսքը կարդալու համար, հիմա տեսեք, ամեն մեկի սա պետք, որ մենք ինքներս ուսումնասիրենք խոսքը, որ խոսքը մեզ բացվի, ու երբ որ մենք կարդում ենք խոսքը, չասենք հովիվս այս խոսքը սենց էր մեկնաբանում, Ջոն Բիվերը նենց էր մեկնաբանում, Յոնգիչոն էլ նենց էր մեկնաբանում, քեզ պետք չի տենց կարդաս խոսքը, քեզ պետքա մի հատ նստես, դու Հիսուսը, դու հիմա իր աշակերտն ես, հիմա դեր դու ինձ բացի ես խոսքը, կապ չունի, երբ որ դու այդ նախապաշարմունքով ես նստում խոսքի առաջ, հա, ես գիտեմ հովը սենց է բացատրել, էդի հովին աստված տենց բացատրել, դրա համար էլ ինքը քեզ տենց է բացատրել, բայց հիմա քեզ պետք է ես խոսքը տեսնես այս տեսակետից, ու դու թույլ չես տալիս, որ Սուրբ Հոգին խոսա, դու ասում ես ինձ բավարար է, որ Սուրբ Հոգին երկու տարի առաջ խոսել է հովին, ու հովը խոսել է ինձ, ու ես հիմա փակվում եմ, որ Սուրբ Հոգին հենց հիմա ինձ խոսի, ես ինձ բռնացրել եմ դրա վրա, այնպես որ երբ որ խոսքը կարդում եք սիրելիներ, ես այդ խոսքը ձեր համար է գրած, ձեր համար, լավ է որ հովիվը սենց է բացատրում խոսքը, լավ է որ ես սենց եմ բացատրում, բայց դու կարդա այդ խոսքի այն մյուս կոմը մի գուցե, հիմա քեզ քո կյանքի մեջ պետք է, հասկանում եք, էսը կարևոր է որ հասկանաք, օրինակի համար
բացում ես խոսք, որը որ լուծում է հենց հիմա քո համար։ Ու Տերը փորձում է այդ խոսքով քեզ ինչ որ իրավիճակից հանի։ Օրինակ հիվանդության հետ կապված կամ ընտանեկան խնդիրների հետ կապված։ Ու դու կարդում ես այդ խոսքը։ Ու Տերը փորձում է խոսել այդ խոսքի միջոցով։ Ու այդ խոսքը լուծում է, որպեսզի քեզ հանի իրավիճակից։ Ու դու մի անգամից կպցնում ես, դա միտքը տանում։ Այդ խոսքը այ հովը սենց է բացատրել։ Ու Սուրբ Հոգին ասում է, լսի, լավ արա, այդ երկու տարի առաջ ես իրան եմ բացել։ Իրան այ այս իրավիճակներ պետք։ Այս իրավիճակից դուրս գալ էր պետք։ Ես այս խոսքը, որովհետև խոսքը ինքը իր յուրովի մեկնությունը չունի։ Նույն խոսքը կարա բազում մեկնություններ ունենա, նայած որ կոմից ես նայում։ Աստծո խոսքը ինքը թանկարժեք մարգարիտա կամ ադամանդա, ինքը տարբեր գրաններ ունի, գտրվածքներ։ Հիմի ինձ պետք է եղել, ես այս իրավիճակից դուրս գամ, Տերը ինձ այս խոսքը այս կոմից է բացել, ես հասկացել եմ ինձ դուրս է բերել այդ իրավիճակից, ու ես քարոզել եմ քեզ, որպեսզի երբ որ դու էլ սենց իրավիճակ ունենաս, օրինակ խնդիր ամուսնուդ հետ, դա քեզ օգնի, ընտանեկան խնդիր, կնոջդ կամ ամուսնուդ հետ։ Հիմա ես նույն խոսքը Տերը ուզում է բացի այս կողմից, ու ինքը ուզում է փրկի քո ընտանիքը։ Օրինակի համար, հավատա Տեր Հիսուս Քրիստոսին ու կփրկվես դու եւ քո տունը։ Ամեն։ Հիմա կա խնդիր ընտանիքում, ինձ խոսքը բացելա, Տերը ինձ բացելա խոսքը այս կողմով, ես հավատում եմ Տեր Հիսուս Քրիստոսին ու փրկված եմ ես ու իմ ընտանիքում, մենք փրկված ենք նաև այդ խնդրից։ Այսինքն խնդիր կա, ինձ այդ խոսքը փրկել է այդ խնդրից։ Կա պարտք, կա տոկոս, կա խնդիր, ինձ խոսքը հավատա Տեր, ես հավատում եմ քեզ Տեր, ու ես փրկված եմ այդ խնդրից, ես ազատված եմ այդ խնդրից, ու ես քարոզում եմ ես, սա ճշմարտություն է, ու դու լսում ես, դու ասում ես այո, ամեն, հիմա անցնում է երկու տարի, դու նույն խոսքը կարդում ես, հիմա Տերը ուզում է, որպեսզի այս խոսքով դու այս խոսքը վերցնես ու աղոթես քո ամուսնու փրկության համար։ Ասում է, նայ աղջիկս, գրածը հավատա Տեր Հիսուս Քրիստոսին ու կփրկվես դու քո ողջ տունը։ Հիմա ես ուզում եմ, դու փրկված ես, աղջիկներդ փրկված են, տղաներդ փրկված են, մամադ փրկված է, կիսուրը սաղ փրկված են, ամուսինդ փրկված չի։ Հիմա ես ուզում եմ այս խոսքը դու օգտագործես ամուսնուդ փրկության համար, բայց դու ասում ես, հա, ես հիշում եմ, հովը երկու տարի առաջ քարոզելա, սա այս սրա մասինա, ու դու չես թողում, որ Սուրբ Հոգին քո հետ խոսա։ Հասկանում եք իմ ասածը։ Դրա համար լավ է, որ հովը քարոզելա երկու տարի առաջ, շատ լավ է, բայց Աստված քեզ բան ունի ասելու այդ խոսքի միջոցով ու ցանկացած խոսքի միջոցով։ Ամեն։ Դրա համար, երբ որ կարդում ես խոսքը, դու ինքդ ուսումն ասիրի, մի պահ քեզ անջատի բոլորեն այս խոսքը, ես էր, հա, ես հիշում եմ, ես էր, ես էր, ես գիրքն եմ կարդացել, այն չգիտեմ, դրանք այդ կարդալու ժամանակ օգնում են, բայց հետո երբեմն խանգարում են։ Տերը քեզ բան ունի ասելու, ամենալավ ուսուցիչի անունն էլ Սուրբ Հոգի է, Սուրբ Հոգի, ինքը ուզում է քեզ խոսա, ինքը գրել է, ոնց որ բացել է Վալոդին, տենց էլ քեզ կբացի, ուզում է քեզ խոսա, թույլ տուր, որ Տերը խոսա քեզ իր խոսքի միջոցով, առանց նախապաշարմունքի, առանց մտածելու ես ինչը սենց էր, որ ասում են ինչը նենց։ Սա կարևոր է, եթե դու վերցնես սա, կսկսի խոսքը բացվել, կսկսի քո համար աշխատել։ Գիտես ինչի խոսքը մեր համար չի աշխատում։ Մենք լսել ենք ինքը ոնց է Ջոն Բիվերի համար աշխատել, Հովի Վարոյի համար աշխատել, Արտուր Սիմոնյանի համար աշխատել, ու լսել ենք ու ասել ենք, այս այդ ձևով էլ չէ, այդ ձևով չի աշխատի քո համար, քո համար կաշխատի, երբ որ դու հայտնություն ստանաս։ Հասկանում եք, հիմա իմ համար աշխատում է, ես ասում եմ, ես մրսեցի, բայց ես երբեք չեմ ասում ես հիվանդացա, որտև ես չեմ կարա հիվանդանամ, նրա վերքերով ես բժշկված եմ,
Եթե դուք ուշադիր եք եղել, ես 2 տարու կեսա չեմ ասա ես հիվանդացա, որտեվ ես չեմ կարա հիվանդանամ, ես չեմ հիվանդանում, իմ ընտանիքը չի, ես կարա մրսեմ, բայց ես չեմ կարա հիվանդանամ, որտեվ երբ որ հիվանդությունը գալիս է, ես իրան հաղթում եմ, նույնիսկ եթե ինքը գալիս է իմ արմնի մեջ, ես իրան հաղթում եմ, որտեվ ես հաղթող եմ, հիմա մի գուցե դու կարդում ես այդ խոսքը, բայց Աստված ուրիշ կոմից է ուզում քեզ բացի, մի գուցե այս կոմից դու չես հասկանում, հա մարդը չի հասկանում, հիվանդացա, վսյո, ես հիվանդ եմ, ու սկսում է հրճակել, որ ինքը հիվանդ է, թե ինչքան ինքը հիվանդ է, եկեք օգնեք ինձ, ես հիվանդ եմ, դու գիտեք չէ, որ սա Ադամի ժառանգած էության զոհի դիրքի բանն է, զոհ, ես հիվանդ եմ, չեք տեսնում, որ ես հիվանդ եմ, հենց երեքը տունը բարձրն է խոսում, հա չեք տեսնում, որ ես հիվանդ եմ, ինքը վսյո, հրճակեց, ինքը էփվում է իր հիվանդության մեջ, հիմի ես մարդում պետք է ուրիշ խոսք, որպիսի բացվի իրան, եթե ինքը թույլ տա, Տերը բացելու է, որտև Տերը գին ա վճարել դրա համար, Տերը գին չի վճարել, որ դու քո հիվանդության յուղով տապակվես, Տերը գին ա վճարել, որ դու առողջապրես, ֆունդամենտալեր հասկացանք ես բա, ես պիտի հասկանանք, որ անցնենք, եթե չհասկանանք ես հայտնության բա, մենք չենք կարա անցնենք, ամեն մեր Սուրբ Հոգին նույնն է, մեկինը շատ չի, մեկինը քիչ, պարգևներն է տարբեր, ինձ ավելի շատ Սուրբ Հոգի չտրվեց, քան թե քեզ, պարգևներն է տարբեր, ու այո, ուսուցչական պարգևը, ին պարգևը ուսուցչականն է, ուսուցչական պարգևը սովորացնում է, բայց քեզ գործությունն է սովորացնում նաև, ամեն, ու երբ որ դու որպես իր աղջիկ ու իր տղա, իր զավակ նստած ես, խոսքը, գիրքը բացած քո առաջ, թող թո քո ծությունը, քո պարգևը, քո Սուրբ Հոգին խոսա քո հետ, հասկանում եք, ես ինենց, են ինենց, ասեց են ինենց, մի անգամ հանդիմանել այն Սուրբ Հոգին դրա համար, ասեց մոռացի ով ինչ ասա, կարդա խոսքը դու իմ տղան ես, ես քեզ կբացատրեմ, գնանք առաջ, արմատավորված և նրանով շինված, հավատքի մեջ հաստատված, հավատքի մեջ հաստատված, այսինքն այս ընթացքն է, հլը խոսում է այդ քայլելու մասին, ընթացքի մասին, ասում է ինչպես ընդունեցիք, այսօր մինչև 7-ն ենք նայելու, 7-րդ խոսքը, Կողոսացի 2, 1-7, ուրեմն ինչպես ընդունեցիք Հիսուս Քրիստոսին Տիրոջը, նրանով էլ ընթացեք, հիմա այս ընթացքի մասին է խոսում, այսինքն իմ ընթացքը Քրիստոսի մեջ պիտի լինի արմատավորված և նրանով շինված հավատքի մեջ հաստատված, այսինքն պիտի արմատ ունենամ ես իրա մեջ, պիտի հող լինի, հիշում եք այն սերմը, որ կցվեց սերմնացանը, չկար հող, չկար, այսինքն ինձ պետք չի թրի վրի լինեմ, թրի վրի, այսինքն հիմի տեսնես խոսքն ա, տեսնես խոսքը աշխատում ա, թե չէ, վայ նայի չի աշխատում խոսքը հիմա, հիմա աշխատում ա, հիմի տեսնես 10-րդ պիտի տամ, թե չէ, դե լավ հարմար չի չեմ տալի, հարմարա տալիս եմ, հիմի 10-րդը տենաս Հինուխտյան ա, թե չէ, շատերը քարոզում են Հինուխտյան ա, հլը գնամ իրանց լսեմ, լսում ա, 10-րդը Հինուխտյան ա, 10-րդ մի տվեք, վսյո լավ 10-րդ չենք տալիս, լավ, գնացինք առաջ, ուրիշ, հասկանում եք, թրի վրի արմատավորված չի, ոչ մի ուսմունք դրված չի ես մարդու մեջ, բայց Աստված ուզում ա, որ մենք լինենք ուսմունքային, որտև եկեղեցու հիմքը քարոզները չեն մոտիվացիոն, եկեղեցու հիմքը ուսմունքն ա, եթե չկա ուսմունք, այդ մոտիվացիոն քարոզներ, իրանք սենց մոտիվացիական են այսօր կտանեն ընդեղ, մի օր մոտիվացիական են կտանեն ընդեղ, մի օր էլ մոտիվացիական են կտանեն կգցեն փիլիսոփայության մեջ, ու կա, կասես արդեն վսյո, էսա, փիլիսոփայություն ա, հասկանում եք, հիմքը եկեղեցու, խոսքի հիմքը, դա ուսմունքն է, ու դու ինքդ պիտի ունենաս ուսմունք, արմատավորված լինես, ու այն ինչ որ դու չես տեսնում, որ մենք խոսում ենք, դու ինքդ պիտի ուսումնաս իրենց, որ տեսնես, եթե դու այսօր բացարձակ բժշկություն չես տեսնում, դու պիտի ուսումնաս իրենց տեսնես, եթե դու այսօր խոսքում բարգավաճում չես տեսնում, գիտեք ես վերջերս նայում եմ, ասում եմ բանը,
Շատերը ասում է, հլը նայեք այդ բարգավաճման քարոզիչներն, ասում են, նա աղքատացա, որ նրա աղքատությունով ես հարստանամ։ Իրանք մտածում են փողի մասին է խոսքը։ Ասում ես, մարդ պիտի կույր լինի, որ երկու գլուխ է, մի գլուխ չի կոնտեքստը, բա ինչի մասին է, բա ո՞նց աղքատացավ Հիսուսը, հոգով, շնչով, փողի մասին է, բա ինչի մասին է, սաղ գլուխն է փողի մասին, դրանից առաջ գլուխն է փողի մասին, հասկանում եք, այսինքն, եթե քո մոտ դեռ բաց չի ես, դու պիտի դու ուսումնասիրես, սիրելիս, դու մտեք ուսումնասիրեք, խոսքը տրված է մեզ, որպեսզի մենք ուսումնասիրենք ու արմատանանք, հաջորդը, նրանով շինված, բնավորությամբ շինված չէ, աշխարից եկած սովորույթներով շինված չէ, շատերին շինումը իրանց հին էությունից դեռ մնացած սովորույթը, իրանք չեն կարում իրանց իրանց դեմ խոսացածին լռեն, հասկանում եք, ոնց կարելի է լռել, ինքը ինձ այսինչ բան ասեց, նրանով շինված, Հիսուսով շինված, իմ բնավորությունը ու իմ ընթացքը պիտի շինված լինի Հիսուսով, նույնիսկ քարոզներով չէ, որ ես լսում եմ, Հիսուսով պիտի շինված լինի, ամեն, այսինքն ինքն է ինձ շինում, ինքն է իմ բնավորությունը շինում, իսկ այն ինչ որ ես բերել եմ աշխարից այդ սովորույթները, աչքի տեղ աչք, ատամի տեղ ատամ, ուղիղ չլիներ, սենց կեղծավոր կծել, ինչ որ բան հասկացնել, սրանք աստվածաշնչյան չեն, դա չի մեզ շինում, իմ տատիկի բնավորությունը ինձ չի շինում, ինչ շինում է Քրիստոսը, ոնց, ինքը սենց էր, ես էլ եմ սենց, ինքը ուղիղ էր, ես էլ եմ ուղիղ, ինքը սևին սև էր ասում, սպիտակին սպիտակ, ես էլ եմ ասում, սևին սև, սպիտակին սպիտակ, ինչ շինում է Քրիստոսը, ինչ շինում է Աստծո խոսքը, ինչ շինում է Աստծո խոսքից, այն ինչ որ ցույց է տալիս Քրիստոսին, ամեն, հավատքի մեջ հաստատված, հաջորդը, չի ասում, հավատքի մեջ տենց թրի վրի, հաստատված, խոսքն է մեզ հաստատում հավատքի մեջ, նայք, կա, մենք հավատքի շապատք ունենանք, իհարկե կունենանք, որ խոսենք հավատքի մասին, Գողոսացիսը հլը վերջացնենք, հերով մերով անենք Գողոսացիսը, երբ որ դու վերստին ծնվում ես, Աստված քո ներսում դնում է հավատք, տալիս է հավատքի չափ, բայց քեզ պետք է դա օգտագործես, աճեցնես, ես միևնույն ժամանակ, երբ որ դու քո հավատքի վրա չես աշխատում, դա նշանակում է դու աշխատում ես ուրիշ կողմի վրա, ու ես միևնույն ժամանակ քո մոտ բարձրանում է անհավատությունը, անհավատությունը ինքը հավատքի բացակայությունը չի, հավատքի բացակայությունը սա թերը հավատությունն է, անհավատությունը ինքը առանցին գործող բանա, որով որ խանգարում է քո հավատքին, ինքը հավատքի պրածիվա վեսն է, սա նշանակում է մի հատ սայլ կա, ձին որ դնում ես, գնում է այն կոմ, մի հատ էլ ձիվոր ես կոմ դնես, սայլը կմնա մեջտեղ, չի շարժվի, քո հիվանդության սայլը, քո աղքատության սայլը, քո խնդիրների սայլը, չի շարժվում ոչ թե որ դու հավատք չունես, այլ քո անհավատություն ավելի մեծ է, քան թե հավատքդ, սրա համար Աստծո խոսքը ասում է, որ մենք պիտի հաստատվենք հավատքի մեջ, արդարը հավատքով կապրի, անհավատությունը դա մի բան է, որը որ ծնվում է Աստծո խոսքին հակառակը լսելուց, Աստծո խոսքին հակառակ ինֆորմացիա լսելուց, եթե դու ունես հիվանդություն ու նայում ես Աստծո խոսքին, Աստծո խոսքը ավելացում է հավատք, եթե դու սկսես լսել բժիշկներին,
փորփրել ինտերնետը, որպեսզի հասկանաս տարին քանի օքիա քո հիվանդությունից մահանում, թե ինչքան վտանգավոր է քո հիվանդությունը, հետո մի քիչ լուրել լսես այս մասին, մի քիչ են, մի քիչ են, մի քիչ են, քո մոտ անհավատությունը կաճի, կուռի, ու այո կհավատք, բայց անհավատությունը ավելի մեծ է, ու այս անհավատությունը քո հավատքին դառնում է հակակշիռ, պլացիվավես, որպեսզի քո հավատքը չաշխատի։ Դրա համար այն մարդը, ում երեխան դիվահարվում էր, մենք կնայենք այս տեղերը հանգիստ, իրար հետ կնայենք, Մարկոս 11-ը կնայենք, այս տեղերը կնայենք, ինքը ասում է՝ Տեր, հավատում եմ, օգնիր իմ անհավատությանը, ես հավատքի հետ խնդիր չունեմ, իմ խնդիրը անհավատության հետ է։ Շատերը, ովքեր չեն հասկանում, մտածում են այս մարդը գիժ է եղել կամ շիզոֆրենիկ է եղել, ինքը մի հատ բան ասում, հետո դրա հակառակը։ Տեր, սիրում եմ, օգնիր, որ չեմ սիրում, տենց չի ասել, ինքը չի ասել, Տեր, հավատում եմ, օգնիր, որ չեմ հավատում, ինքը ասել է, Տեր, հավատում եմ, օգնիր իմ անհավատությանը, այսինքն ես հավատքի հետ խնդիր չունեմ, իմ խնդիրը անհավատության հետ է, ու մենք կտեսնենք, սա հիմնական պատճառներից է չբժշկվելու, չբարգավաճելու, որտեվ երբ որ հարց է գալիս, դու ասում ես, չէ, դու հավատքի հետ խնդիր չունես, որ Քրիստոս աղքատացել է, որ դու հարստանաս, քո խնդիրը այն է, որ դու 50, 60, 70, 20 տարի ապրել ես այս միջավայրում, ու այս միջավայրը ասում է, վերցրա, որ շատանա, այս միջավայրը չի ասում, տուր, որ շատանա, հետի Աստված ասում, ու դու չես հավատում, ոնց կարա լինի, ես որ տալիս եմ, պակասում է, ու միտքը դու այն անհավատությունը, որը որ կուտակվել է տարիներ շարունակ քո կյանքի փորձից տատիկի տես տեսել, պապիկիդ, թույլ չի տալիս, որպեսի հավատքը աշխատի, որտև ինչ ուզում ա լինի, մանանախի հատի չափ հավատքը քո ներսում կա, որտև դու արդեն փրկված ես, բայց Աստծու խոսքը մեզ ասում ա, որ մենք աճենք հավատքի մեջ, հաստատվենք հավատքի մեջ, ինքը չի ասում անհավատության մեջ, ինքը ասում ա հավատքի մեջ հաստատվեք, մեզ պետք ա հաստատվել, արմատ գցել հավատքի մեջ, ոնց, խոսքի միջոցով, խոսք ուսումնասիրելու միջոցով, ու չուսումնասիրելու ու չընդունելու են ինֆորմացիան, որը որ խոսքին հակառակ է, նայեք գաղատացիները այսօր առավոտյան կարդում էի մինչև գալս, ասում է, մարմնի մեջ սերմանողը մարմնից ապականություն է հնձում, հոգու մեջ սերմողը հոգուց հավիտենական կյանք, իսկ հետո Հիսուսը կասի, որ սերմը դա խոսքն է, դու կամ խոսում ես քո հոգու մեջ, կամ խոսում ես քո մարմնի մեջ, նայեք ինքը սրտից չի խոսում, մտքից չի խոսում, ինքը խոսում է կամ հոգին, կամ մարմինը, որտև այն ինչ որ դու ունես քո մտքի մեջ, հիշում եք, հոգի, շունչ, մարմին, այն ինչ որ դու ունես քո շնչի մեջ, կամ դրանից խոսում ես քո հոգու մեջ, կամ քո մարմնի, դրա համար պիտի ուշադիր լինես, ինչ ես լցնում քո շնչի մեջ, այսինքն ինչ, եթե դու անհավատություն ես լցնում քո մեջ, Facebook, YouTube, լուրեր, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, դու խոսալու ես քո մարմնի մեջ, քո շնչից, որտև քո մտքի մեջ ես լցնում, ու մարմնից ապականություն ես ընձելու, այսինքն հիվանդություն, աղքատություն, եթե դու լցնում ես քո մեջ խոսք, հիմա մարդ վախում է ասի քարոզ ցանկացած, որտև ցանկացած քարոզ ավետարան չի, շնորհքի խոսք, հավատքի խոսք, արդարության խոսք, ոչ դատապարտող խոսք, լավ, դու լցնում ես քո միտքը, քո շունչը, դրանից դու խոսելու ես քո հոգու մեջ, որից ընձելու ես հավետենական կյանք, ամեն, այսինքն հարցը այն է, ինչ այսօր, ինչ ես դու դնում, դնում քո մեջ, ու եթե դու նայես 3 ամիս առաջ, 4 ամիս առաջ, դուք տեսնես, որ նեգատիվ, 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 իսկ եթե դու նայես հիմա քո կյանքին, որովհետև ինչ ենք մենք անում, հիմա մենք խոսք ենք ցանում, խոսք ենք ցանում, ամեն, ոչինչ թող չհասկանան մեր քուր եղբայրները, մենք ինչ ենք խոսում, իրանք այն օրը էլի լսել եմ, ասում է, այս շնորհքի քարոզողները բան են անում, ասում է,
Դե բանա, տենց մեղքից բան չեն խոսում, էլի տենց ընդհանրապես։ Ասում են ոչինչ, ինչ լինում, ասում են ոչինչ։ Ու ես վերջերս մեր քույրիկներից մեկի տանենք, ոչինչ, ոչինչ, մի հատ բան եղավ, ասում, այ քույրիկ ջան, ոչինչ, հեսա սենց կանցնի, որտեվ դու գիտես, ասում, այ որոս դա եղբայր, եթե ոչինչ, եթե ասում եմ, լսի, հարցը գործը չի, հարցը մարդու ներսն է, արի սովորացնենք մարդ ինչպիսին է, ու այդ ոչինչները կփոխվեն, ասում, հա կոմոցախ ոչինչ անենց թեթևեսն եմ, ասում, հա բա ոչինչ է, կպելենք այդ մարդու գործերին, կփոխվի այդ գործերը, լսի կփոխվի, եկենք իրան սովորացնենք, որ ինքը Հիսուսի պես է, ամեն, դրա համար ինչ ենք անում, մենք խոսք ենք դնում, նորից վաղնել, մյուս օրն էլ, մինչև մեր կյանքի վերջ, սա է մեր ծառայությունը, ամեն խոսք ու աղոթք, խոսք ու աղոթք, խոսք ու աղոթք, մեկ էլ անցնում է ժամանակ, դու տեսնում ես, որ դու աճեցիր, ամեն, ու ասում է հավատքի մեջ հաստատված, ինչպես որ սովորեցիք, ինչպես որ սովորեցիք, այսինքն իրանք չեն սովորել, դե լավ, հա հավատք, բան տես բաներ չկա, գնացեք ջանք արեք, ջանքն է, չէ, ես ու ինչպես որ սովորեցիք, այսինքն այսքան ժամանակ սրանից առաջ էլ մենք սա սովորացրել ենք ձեզ, դրա մեջ աճեք գոյություն հայտնելով, աճեք, աճեք դրա մեջ, դրա մեջ մի սենց հերիքա, արդեն վսո, ես ինչ գիտեմ, ես գիտեմ նրա վերքերով ես բժշկվեցի, հերիքա, գրիպիտեմ կարում եմ, հա հերիքա, չէ, աճեք դրա մեջ, աճեք դրա մեջ, հասկանում եք, խոսքը ասում է, խոսքը երբեք կանգնելու մասին չի խոսում, այ ինչ որ միտեղ հասակ, հա վսո, հերիքա, հերիքա, էլ չգնաք առաջ, երբեք, մենք աճում ենք, մինչև Քրիստոսի կատարյալ հասակի չափով, չի լինում, չէ, որ սենց վերջ, ես արդեն քո հասակին եմ Հիսուս ջան, քո քաշին եմ Հիսուս ջան հոգևոր աշխարհում, ու վախնալու է դաժվիկիչ, բայց հասկանում եք, դու նայմ ես քո ներսը, դու տեսնում ես Հիսուսին կատարյալ հասակով, հոգուդ մեջ, բայց դու տեսնում ես, դու ինչքան կարիք ունես, որպիսի շունչը տնորոգվի, որ տակաստեղ, ամեն, ամեն, հալելույա, ամեն եք, ամեն, նայք, եթե ձեր խնդիրների մեջ դուք որոշեք խոսք, վերցնեք խոսք, ես սովորացում եմ սա շատ, որ ձեզ լուծումը պետքի, ձեզ փող պետքի, ձեզ բժշկություն պետքի, ձեզ խոսքը պետք, խոսք, եթե դուք ձեր խնդիրների մեջ սովորեք խոսք վերցնել, սա փոխելու է ձեր կյանքը սիրելներես, կա հիվանդություն, վերցրեք Աստծո խոսքը, բացեք, ուսումնասիրեք բոլոր այն խոսքերը, որ բժշկության մասին են, ուրիշ բան մի ուսումնասիրեք, կենտրոնացեք բժշկության վրա, աղոթեք լեզուներով, խոսքերը կարդացեք կոնտեքստով, աղոթեք լեզուներով, խոսքերը կարդացեք, աղոթեք ու հրճակեք այդ խոսքերը, ֆինանսը պետք սիրելնես, վերցրեք բոլոր այն խոսքերը, որտեղ ֆինանսների մասին են, Աստվածաշնչում ավելի շատ գրած է օրհնության, ֆինանսի հարստության մասին, քան թե դժոխքի մասին, երեք անգամ, եթե չեմ սխալում, ավելի շատ է գրած, երկուսից ավելի, երկուս ու կես անգամ ֆինանսի օրհնության մասին, քան թե դժոխքի մասին, վերցրեք բոլոր այդ խոսքերը, հին ուխտ, նոր ուխտ, կարդացեք, աղոթեք լեզուներով ու հրճակեք, ամեն, ընտանիքում ինչ որ հարց պիտի լուծվի, լիքը խոսքեր կա, լիքը խոսքեր կա ընտանիքի համար, օրհնության համար, զավակների փրկություն, լիքը խոստմունքներ կա, լիքը խոսքեր կա, վերցրեք, ուսումնասիրեք, սա ձեր խոսքն է, սա ձեր համար է գրված, որպեսզի այդ բոլոր հարցերից ձեզ ելք տա ու լուծում, ամեն, այսինքն մենք երբ որ կանգնենք տիրոջ առաջ, մենք չենք կարողանալու ասենք, բայց հարցը ինչի չլուծվեց, ինքը ժպտալով նայելու ասելու է, տղա, սա աղջիկս, բայց ինչի այդ հարցը չլուծվեց, խաչի վրա կատարված գործի հետևանքով ամեն բան տվել էի, հոգին տվել եմ, խոսքը տվել եմ, էլի չէր ուզում, ինչի չլուծվեց, որտև դու ոչինչ չարեցիր դրա լուծման համար, դու ուզում էիր պարկեր, YouTube նայեր, հեռուստացույցի ալիքները փոխեր ու ամեն ինչ լուծվեր, այդքան էլ տես չի լինում, սիրելիներս, ամեն, ուսումնասիրեք խոսքը, աղոթեք լեզուներով, այդ խոսքը կարդացեք, աղոթեք լեզուներով, ամեն, հրճակեք խոսքը, մտածեք այդ խոսքի շուրջ, ու այդ խոսքը բերելու է ձեր կյանքում փոփոխություն, ամեն։